Բարի երեկո։ Իրադարձությունները, որոնք ծավալվում են Ռուսաստանում, բավական լուրջ մտորումների տեղիք են տալիս։ Շատ պարզ պատճառով։ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, որի հետ մեր կապերն այնքան շատ են, բազմաշերտ ու խորը, որ ցանկացած ցնցում այդ երկրում ֆինանսական շուկայում թե ներքաղաքական կյանքում, այսպես թե այնպես իրեն նաև Հայաստանում է զգացնել տալու։ Ռուսական ընդդիմության առաջնորդներից մեկի Բորիս Նեմցովի սպանությունն ակնհայտորեն ցնցում էր։ Ցնցում Քանի որ տեղի ունեցած գոնե առաջին հայացքից ակնհայտ քաղաքական ենթատեքստ ունի։ Իհարկե, քաղաքական գործիչների պարագայում նրանց սպանությունները շատ ավելի հեշտ է քողարկել հենց քաղաքական դրդապատճառների տակ, քանի որ նույնիսկ եթե սպանությունը տեղի ունեցել կենցաղային հողի վրա, մարդկանց մեծ մասը միևնույն է հակված են լինելու քաղաքական սցենարին, եւ նույնիսկ եթե արդար նախաքննությունն ու դատաքննությունն ապացուցեն, որ սպանությունը կենցաղային կամ բիզնես հողի վրա է տեղի ունեցել, մարդիկ շարունակելու են քաղաքականին հավատալ եւ համոզված լինել, որ կենցաղայինի կամ բիզնեսի մասին խոսելը դա սպանության իրական պատճառները կոչելու փորձ է ընդամենը։ Բայց Նեմցովի պարագայում մի շարք գործոններ կան, որոնք հենց քաղաքական հետք են ուրվագծում։ Դրանցից հիմնականը վայրն է, որտեղ սպանել են քաղաքական գործչին՝ ուղիղ Կրեմլի դիմաց։ Սպանության վայրից ընդամենը մի քանի 100 մետր վերև հանցագործությունը կատարելու համար շատ ավելի հարմար տեղեր կային, մարդկանց աչքից ու տեսախցիկներից հեռու, եւ առողջ տրամաբանությունը հուշում է, որ եթե սպանությունը կատարվեր այլ դրդապատճառներով, ավելի պարզ սպանության մեջ ուղերձ չլիներ, ապա դա անելու համար շատ ավելի անշարժ վայրեր կային, ինչպես նաեւ տարբերակներ։ Հետևաբար, սպանությունը Կրեմլի դիմաց չի կարող պատահական լինել, առավել ևս, որ սպանության մանրամասները վկայում են պրոֆեսիոնալ ծրագրման եւ իրականացման մասին։ Միայն հանգամանքը, որ բոլոր փամփուշները պատրաստված են եղել տարբեր գործարաններում, վկայում է, որ պրոֆեսիոնալներ են գործել, որոնք իրենց գործը ոսկերչի ճշգրտությամբ են կատարել։ Իսկ եթե դրանք պրոֆեսիոնալներ են, ապա նրանց ամենասուրբ կանոններից մեկը բռնվելու հնարավորությամբ բացառումն է։ Միջդեռ սպանությունը Կրեմլի դիմաց անմիջական վկայի Նեմցովի ընկերու ներկայությամբ կողքից ընթացող բազմաթիվ մեքենաների, ինչպես նաև պատահական անցորդների եւ հավանական տեսախցիկների պարագայում ակնհայտ ռիսկ է, որը պրոֆեսիոնալների համար անիմաստ է, եթե կան նույն գործողությունն անելու համար ավելի հարմար վայր։ Ինչու ռիսկի դիմել, եթե կարելի է նույն բանն անել ավելի ապահով կերպով, ասենք Նեմցովի տան շքամուտքում։ Ինչու են ակնհայտորեն պրոֆեսիոնալ մարդիկ սպանությունը կազմակերպում ռիսկային պայմաններում։ Նեմցովի սպանությունն ամենայն հավանականությամբ կամ ուղերձ էր, կամ էլ սադրանք։ Իհարկե, ենթադրելի էր, որ սպանությունից անմիջապես հետո դրասլակներն ուղղվելու են դեպի Ռուսաստանի իշխանությունները։ Ամեն ինչ շատ պարզ է. Նեմցովը Պուտինի կատաղին դիմախոսներ ու քննադատը, եւ այս առումով հանցագործության հետքերը պետք է դեպի Կրեմլ տանեին։ Բայց արդյոք Նեմցովը մասնավորապես եւ ռուսական ընդդիմությունն ընդհանրապես այնպիսի ուժ էին ներկայացնում, որ իր մեջ քիչ թե շատ վտանգ կարող էր պարունակել ռուսական իշխանությունների համար, ինչն էլ կստիպեր գնալ ընդդիմախոսներին ոչնչացնելու ճանապարհով։ Մեղմ ասած, քիչ հավանական է։ Նախ, Ռուսաստանի նախագահը գրեթե երբեք այնքան բարձր ժողովրդականություն չի վայելել, որքան հիմա Պուտինը։ Ռուսաստանի իշխանությունը ստայդեմ երբեք այնքան ուժեղ չի եղել, որքան հիմա։ Եվ ռուսական ընդդիմությունը երբեք այնքան պարարտված ու թույլ չի եղել, որքան հիմա։ Հետևաբար, ինչու սպանել ընդդիմության լիդերներից մեկին, եթե դա միայն հակառակ էֆեկտը պետք է ունենար, եւ դա միայն հոգեկան խնդիրներ ունեցողը չեր գիտակցի։ Այս պարագայում քրեական գործերի քննության համար առաջնային կարևորություն ներկայացնող մոտիվը չկա, սպանության դրդապատճառը։ Եվ բացի դրանից, եթե ռուսական պետական մեքենան ցանկություն ունենար վերացնել որևէ մեկին, ապա ցանկացած երկրի հատուկ ծառայություններ դա անելու այնքան տարբերակներ ունեն, այսպես ասած ոչ ռիսկային, երբ մարդն առաջին հայացքից իր բնական մահով է մահանում կամ ավտովթարի զոհ դառնում բնական աղետի եւ այլն, որ Կրեմլի դիմաց մարդուն գնդակահարելը տրիվիալ հիմարության է վերածվում։ Իսկ այդ պարագայում ինչու եւ ով կարող էր կազմակերպած լինել Նեմցովի սպանությունը, ով իմանա։ Բայց ցանկացած պարագայում, եթե դա սադրանք է, նշանակում է, որ ինչ որ ուժեր լրջորեն են ձեռնամուխ եղել Ռուսաստանում իրադրության ապակայունացմանը։ Եթե դա սադրանք է, ապա դրա ցինիզմը կասկածի տեղ չի թողնում, որ տեղի ունեցածը բաց այդ մարտահրավերը Ռուսաստանին առայն, որ նոր ժամանակներ են սկսվում, երբ փորձ արվելու Պուտինի իշխանությունը երկրին ներսից սասանել։ Ինչ կապ ունի դա մեզ հետ, ուղիղ կապ։ Քանի որ եթե Նեմցովի սպանությունն իսկապես սադրանք էր, որի նպատակը իրադրության ապակայունացումն է, ապա նույն ուժերը գործել են միանգամից մի քանի ճակատով, անմիջականորեն Ռուսաստանի դեմ եւ բնականաբար նրա դաշնակիցների։ Իհարկե, սրանք ընդհանրեն ենթադրություններ են, որոնք կարող են ոչ մի ընդհանուր բան չունենալ իրականությանը, բայց նույնիսկ այդ պարագայում հավելյալ զգոնությունը երբեք ավելորդ չի լինի։ Առողջ եղեք։